Իչևանի վորագյալ երկերու մեկնաբան, դաղանտավոր երկիչ Արման Մարդանյան, հայ աստղեր հայդակրի հյուրը։ Ռադիո Ստարզի ունգնցիրներ եւ ագնցիրներ, սպասեցեք, ունգնտրեցեք եւ դիտեցեք 27 հուլիս 8-ին դաղանտավոր երկիչ Արման Մարդանյանի հարցազրույցը։ Արման Մարդանյան հարցազրույցի ընթացքին պիտի հաղորդի իր ունեցած եւ ժառանգած դաղանդին մասին, որակյալ երկեր ընտրելու մասին, ինչպես նաեւ Երևան տեղափոխվելու եւ երկարվեստի դժվարությունները հաղթահարելու մասին։ Հետևեցեք հարցազրույցին ուղիղ եթերով, կեսօրը երկ ժամը 1-ին Լոս Անջելեսի ժամով, և երեգոյան ժամը 12-ին Հայաստանի ժամով Radio Stars-ն և Radio Stars-ի թիմադեդրեն։ Հարցազրույցը գվարե հաղորդավարուհի Ստեյսի Ավետիքյան Արաբյանը 27 հուլի 8-ին։ Արկելի ունգնցիրներ եւ ագնցիրներ, մի մոռնակ միանալու հայդակրին, որով հետեւ կսպասեն ձեր բոլորին մասնակցության։ Հայ աստղեր հայդակիրը Radio Stars. Արկելի ունգնցիրներ եւ ագնցիրներ Radio Stars-ի, ահա վասիկվա հասած է լսելու Արման Մարդենյանի «Հայես, հայես» խորակրով երգը, որբեսի ես բացակայիմ առանցին աբավերատար մի քանի ռովեների հետ քյուրիս հետը։ Սպասեցեք մեզի, շուտով կվերատարնանք մենք երգուքս։ Արկելի ունգնցիրներ եւ ագնցիրները, հավասիկ միացած է մեր հյուրը այսօրվա, մի ռովե եւ ամինչավես կսկսինք մեր այսօրվա հարց ու պատասխանը։ Այսպես գեղեցիկ երգ լսելով, երաժշտություն լսելով նամանավանդ հայես խորակրով երգմը մեզի միշտ խանդավառ կվահե եւ կշփտանք, որովհետեւ մենք հբարդ հայեր ենք։ Հայես, հայես եւ հբարդ ենք մեր այսօրվա երգիչի ինքնությամբ, զուտ հայ դաղանդավոր երգիչ Իչևանի երգիչ։ Հավասիկ լսեցինք ուրեմն հայես, հայես խորակրով երկը Արման Մարդանյանի մեկնաբանությամբ։ Ողջույն, վերստին ցեզ հետ եմ արվեստի ճանապարով դաղանդավոր երգիչի ման հանդիպման հետ բարգևելու համար Radio Stars-ի ունգնցիրներուն և ագնցիրներուն հաջելի բահեր։ Հայ աստղեր հայդակրի հյուրը ձմբել է Քանցակարում, Հայաստանի Հանրապետության Դավուշի մարզում, նախկին Իչևանի շրջանում, ուր ավարտել է միջնակարգ դպրոցը։ Ուսումը շարունակել է Երևանի Պետական Համալսարանի Իչևանի մասնաճյուղ։ Սկսել է երգել շատ մանկուց և ժառանգել է երգեցողությունը մոր կողմի, այսինքն դադիգեն, մորմեն և մորեղբայրներեն։ Դարիներու ընթացքում ինքնաշխատությամբ իրականացուցած է իր ունեցած երազը, որն է լավ և հայտնի երգիչ դառնալը։ Բարև Երևանի, ասենք Իչևանի ավելի շիտակը, Քանցակարի որակյալ երգելու մեկնաբան դաղանդավոր երգիչ Արման Մարդանյան,
Բարի երեկո ցեզի, իսկ բարի եսօր Radio Stars-ին եւ հայ աշխարհիներս բարի եկացեք։ Ողջույն Սթեսի ջան, ողջունում եմ մեր բոլոր ունկնդիրներին, բոլոր հայերին, բոլոր այն մարդկանց, ովքեր հենց հիմա հետևում են մեզ։ Շատ ուրախ եմ, որ ձեր հյուրն եմ, մաղթում եմ մեզ հաճելի զրույց։ Լավ որ բոլորիս։ Ամեն, բոլորն իսամար անխափան եթեր։ Հարգելի Արման Մարդանյան, անշուշտ հարաճապանի մեջ հագիր ծևով ներկայացուցիչ եզի, իսկ հարցազրույցի ընթացքում մենք պիտի խոսենք տեղեկության բոլոր այդ նյութերու շուրջ։ Ամեկ-մեկ անձ մանկուց ունեցել է մի երազ եւ ցանկացած է իրագործել ինչպես թուք։ Երկեցողությունը շատ սիրել եք եւ այսօր տարիները ի վեր դարձել եք շատ լավ դիսցիպլինայով երգիչը։ Արդյոք ժառանգելով եթե թուք հաճող երգիչ դարձել եք գամ սովորելով եւ լավ աշխատելով է որ հասել եք այն ուր որ թուք փափակել եք հասնել այսօր։ Սթեսի ջան, երաշտական ընդունակություններս ժառանգել եմ, ինչպես դուք ներկայացրեցիք, բավականին իմ մասին տեղեկացված էիք։ Ինչպես տեղեկացրեցիք, մայրական կողմից եմ ժառանգել, մայրիկից, քերիներից, տատիկից, իսկ ավելի շատ կատարելագործվել եմ արդեն ժամանակի ընթացքում աշխատասիրությամբ, սովորելով, պետք է սովորել, կապ չունի որ ասպարեզում ես հանդես գալիս, միշտ սովորել պետք է։ Ուրեմն շատ լավ սովորել եք թուք մանավանդ սերդադիգի կողմը, արդյոք քանսակարում երբ փոքրիկ էիք, հիշադակներ ունեցել եք դադիգի հետ երկելով, այսինքն ձեր փոքր տարիքին ընկերակցած եք միասին երկել դադիգի հետ, կամ ձեր մոր հետ, կամ ձեր մոր եղբորը հետ, կամ այլ տարբերս ենք ընտանիքի անդամներու հետ։ Միանշանակ, հատկապես ընտանեկան հավաքույտների ժամանակ միշտ կար այդ անպայման այդ երկ պար այդ ուրախությունը միշտ եղելա, ու ես դեռ փոքր, շատ փոքր երեխայի, երբ ինձ կանգնացնում էին աթոռի վրա, որ բարձր երգեմ։ Գքաչալեր էին արդյոք բոլորը, կամ ով է այդ անձը, որ ալ ավելի ցեզի քաչալերած է այդ փոքր տարիքում։ Ծնողներս, քերիներս, մեգանց, որ ալ ավելի շատ դեսած է ձեր դաղանդը ձեր մեջը եւ աստվածադուր ցայնը եւ ցեզի քաչալերած է անդադար, թե այո, աբակա շատ լավ աբակա ունեք եւ լավ երգիչ կարող եք դառնալ։ Ո՞վ է։ Իմ քերիներս։ Ահա, ուրեմն գամիս։ Չեմ կարա առանձնացնեմ, որ ասեմ մեկը, քերիներս շատ են ասել ինձ դրա մասին, շատ եմ իրանց խորհուրդներով շարժվել, այսքանը կարող եմ ասել։ Ինչպիսի արդյոք խրատներ դվել են ցեզի, գիտնալով իրենք, թե երկարվեստը շատ դժվար ասպարեզ է, շատ պայքարիլ գա, շատ աշխատիլ գա, ասենք անձնական ավելի աշխատանքով է, որ թուք կհարաճտիմիք այս ասպարեզի մեջ, ինչպիսի խրատներ դվել են ցեզ, լացեր քերիները, լացեր մայրը կամ դադիկը։ Ամենակարևոր խրատը այն է եղել, որ կապ չունի որ ասպարեզում ես հանդես գալիս ու ինչ բարձրության ես հասնում, ամենակարևոր հատկանիշը դա մարդ մնալն է, ինձ միշտ այն խորհուրդ տվել ու ես միշտ շարժվում եմ հենց այդ խորհուրդով, իմ համար ամենաառաջնայինը հենց մարդ մնալն է միշտ։ Այո, երկիչ մարդկային հատկանիշներն ամեն ինչից վեհ են հաստատ։ Այդ ասել չէ, թե երբ երկիչ է եւ հանրազանոթ կդառնա, այսինքն այդ մարդկությունը ալգմորնա, դուք շատ կարևոր եւ շատ համեստ քեղեցիկ պատասխան մտվիք, թե մարդկությունը, որովհետեւ իսկապես այդ մարդկությունն է, թե ցեր երկրբակուներունքով ավելի ուրախություն գցկե եւ իրենք ցեզ ավելի կհարգեն եւ կսիրեն։ Իհարկե։ Եկեք միանշանակ։ Այո, դառնանք ցեր մանկության, դուք քանցակարում ուր որ ձմվել եք եւ մեծացել եք, ասենք քիչ հետ պիտի խոսենք Երևան տեղափոխվելու մասին, տեղեկությամբ անշուշտ եւ տարբերությունը, արդյոք ուր որ ավարտել եք միջնագարկ դպրոցը, ունեցել եք հիշատակներ, թե գմնա միշտ իմդի եւ անդադար կհիշեք, կսեք երանելի այդ օրերուն, այսինքն ինչ հիշատակներ կընդգրկեք քանցակարում նա մանավանդ ասենք միջնագարկ դպրոցում։ Նա
ամեն ինչ հիշողությունը, սենց ասեմ, կոնկրետ ինչ-որ բան չկա, որ ինչ-որ պահ հիշա, հենց իմա հիշատակեմ, բայց իմ ամեն ապրած օրը, իմ ընկերների հետ, իմ ուսուցիչների հետ, ամեն օրս հետաքրքիր է եղել ու միշտ ես կարոտով եմ հիշում, անգամ մինչև հիմա զանգում եմ, բոլորի հետ խոսում եմ, շփվում եմ, կարոտով հիշում ենք, խոսելու ընթացքում ավելի շատ հիշողություններ արթնանում, մեկս մյուսի հիշացնում ենք այդ լավ օրերը, լավ պահերը, շատ-շատ լավ ժամանակ եմ ունեցել, շատ լավ տարիներ եմ ունեցել, իմ ընկերների հետ, իմ ուսուցիչների հետ, բոլորին շատ-շատ սիրում եմ, հարգում եմ, այսքանը կարող եմ ասել ստեսիչ։ Ողջույն բոլորին, եւ ահա վասիկ, թե իրենց կհիշեք բոլորին, ասել թե որքան սիրուն հիշատակներ ցկել են բոլորը ձեր կյանքում։ Դուք Արման Մարդանյան շարունակել եք ձեր ուսումը Երևանի պետական համալսարանի Իչևանի մասնաճյուղ, արդյոք ինչ սովորել եք, ինչ մասնաճյուղ կամ ինչ զատել եք։ Ես միշտ երազել եմ, որ երկի ճանապարհով գնամ, բայց քանի որ դպրոցական տարիներին լավ էի սովորում, ծնողներս էլ շատ էին ուզում, որ ես համալսարան ավարտեմ, բարձրագույն կրթություն ստանամ, այդպես ստացվեց, ընդունվեցի համալսարան, տուրիզմ բաժին եմ ավարտել, բայց մեկ է սովորելու ընթացքում անընդհատ ուշքու միտքս եղել է երգելը։ Լավ, ուսանողական տարիներս էլ են շատ հետաքրքիր անցել իմ դասախոսների հետ, իմ կուրսընկերների հետ, ուսանողական միջոցառումներում ես միշտ հանդես եմ եկել իմ շնորհքով, երգով, նվագելով, ժամանակին նվագել եմ նաև, ու ուսումնավարտելուց հետո այն, որ մի անգամից շտապել եմ դեպի Երևան երգելու։ Բայց զարմանալին այն է, թե դուք թե ժառանգել եք, թե ունեցել եք քերեցիկ ցայն, նույն ժամանակ ինքնաշխատությամբ հասել եք հաջողության այս երկարվեստի մեջ, ինչու երաժշտության հետևած չեք եւ ինչի ቱրիզմը դուք նախընտրած եք ուսանել եւ ավարտել։ Այդ հարցի մի քիչ կդժվարանամ պատասխանեմ, ավելի ճիշտ ժամանակին այդքան հնարավորություններ չկար, որ երաժշտական ուղությամբ շարունակել, ու քանի որ դպրոցում լավ էի սովորում, որոշեցինք բարձրագույն ավարտ լինեմ, համալսարան սովորեմ, հետո նոր տարիների ընթացքում հնարավորություններն ավելի շատացան, կարողացա աշխատել ընթացքում, ու այդ ճանապարհը, որ ես պիտի անցնեի, ուրեմն իվելյուս այդպես էր տված, որ ես այդ ուղությամբ պիտի գնամ, հասնեմ Երևան, ամեն ինչ լավ է, Փառք Աստծո։ Նախքան Երևանի մասին, ձեր փորձառության մասին խոսինք, արդյոք այսօր զավակվումը հոժարությամբ, այո, ասելու առիթը գունենա, երբ ընտանիքը գսե պետք է անպայման ուսումը շարունակես, իմ զավակս եւ գուզեմ թե ավարտես բարձր դիպլոմայով, արդյոք դուք ստիպված եք այդ մեկին այո ասել եւ ቱրիզմը զադեցիք, կամ դուք նախընտրեցիք այդ ճյուղը եւ ուսանեցաք։ Չէ, ես ստիպողաբար ոչ մի բան չի եղել, ես ցանկացա այդ բաժնով ընդունվել, սովորել, բայց ելի եմ ասում, իմ նպատակը երգելն էր, ես այն սովորում էի անընդհատ, համալսարան գնում էի, բայց ուշքու միտքս, որ երբ պիտի ավարտեմ, որ սկսեմ նոր երգելով փորձեմ ուժերս փորձել, էլի ասպարեզում։ Շատ լավ եք արել, որովհետև մենք ալ բայելում ենք ձեր քերեցիկ երգը եւ երգերը, շատ ուրախ ենք, թե ցեզի մեզ դաղանդավոր երգիչը ունենք կանցակարում, որ այսօր ապրում եք Երևան։ Արման Մարդանյան, մանկուց ձեր ունեցած երազանքը այսօր դարձել է իրականություն, որ արդեն դուք ալքիչ եք, քիչ առաջ ասիք, թե միշտ երազած եք, թե գուզեք երգիչ դառնալ, համալսարանը ավարտել եւ ամենչապես երգել։ Այս ասպարեզի դժվարությունները շատ են, այս բոլորը գիտնալ է յետք, դուք համոզված եք, թե կոհեք երկեցողությամբ, կամ գուզեք ալավելի լավ աշխատիլ եւ գուզեք դարձյալ շարունակել եւ ավելի տարբեր, ասենք, ոճով կամ երկերով, քույներով երկեր ներկայացնել։ Միանշանակ շատ եմ ուզում աշխատել նոր երկերով հանդես գալ,
ընթացքի մեջ են այդ աշխատանքները։ Ես գիտեմ մի բան, որ երբեք չպիտի սահմանափակվել, ձգտող մարդը պիտի ձգտի ավելին, պիտի փորձի ավելի կայանալ, ինչ ուղի ընտրել ես, մարդ պիտի հենց այդ ուղությամբ փորձի ավելին բարձրանալ, ավելին կայանալ։ Չգիտեմ, Աստված ինչքան որ որոշել է ինձ համար, որ ես պիտի ինչի հասնեմ, կփորձեմ հենց այդքան էլ բարձրանալ։ Առաջացված արդյոք Բադահաձե թե ասփոլոր տարիներու ընթացքին առաջի մեկ վարգյանեմ, որ դուք որոշում արել եք, թե կուզեք երգիչ դառնալ, այդ ժամանակի ընթացքում արդյոք բադահել է մի բան, մի թե դուք ասել եք, վերջ, ալ չեմ կարող շարունակել, որովհետև այս ասպարեզը իսկապես փշոտ է և դժվարություններ կան։ Այդ ժամանակը եղել է պատերազմի ժամանակ վերջին, 44 օրյա պատերազմի ժամանակ եղել, որ չէր ստացվում երգել, անկեղծ ասած, այնքան վատ լուրեր էինք լսում, այնքան, չգիտեմ, վատ ապրումներ ունեինք, որ խեղդվում էինք, չէր ստացվում երգել։ Մենակ այդ ժամանակ ա եղել, որ իսկապես շատ մտածել եմ, որ ուսերև նաև չստացվի էլ երգել, ազգը չի կարա այս իրավիճակից դուրս գա, նորից ուրախություն շարունակվի, ծապ, ծիծա, խարսանի, կնունք, ծնունք, սենց արարողություններ արդեն ազգի մեջ ոնց որ կոտրված լիներ։ Դեմ չգիտեմ, մեկ էլ քիչ-քիչ փորձեցինք այդ իրավիճակից դուրս գալ, հիմա երգում ենք, ինչքան հնարավոր է, ուրախացնում ենք մեր ժողովուրդ։ Վստահ, որովհետև հայասքին միան ուրախություն գվայել է, պետք է հայասքը միշտ ուրախլա, շատ տարաբանք, շատ ճարճարանք, շատ նեղություն, շատ արցունքներ տապած է մեր հայասքը, այլ բահը հասած է ուրախանալու, և մենք միշտ համոզված ենք, թե մենք պայքարող և հաջող ասկ ենք, երբ կբայքարինք, անպայման կհաջողցնենք։ Ուրեմն այդ տխուր մթնոլորտը ձեր հոգեգանին ասելով, բահմա այսպես շվարել եք, եթե պիտի շարունակեք կամ պիտի թաթրիք երգել է, բայց դուք հաղթահարեցիք այդ դժվարություններուն, որովհետև դուք զուտ հայկական սկացում ունեք։ Միանշանակ։ Հրաշալի։ Մի կերպ հաղթահարեցին, երկար ժամանակ չէի կարողանում ինչ-որ աշխատանք անել, ծայնագրության գնալ, նոր երկ մտածել, նոր աշխատանք անել, չէր ստացվում, ու ժամանակի ընթացքում դուրս եկանք այդ վիճակից, հիմա փորձում ենք շարունակել։ Էդի նորմալ սկացում է, թե բոլորս սկացած էինք իբր հայ, նամանավան դուք իբր երգիչ, այդ սկացումը դժվար է, որովհետև գասեն թե յուրաքանչյուր երգիչ, եթե այդ բարձր սկացումը և սերը չունի իր կյանքում կամ իր սրդում, կարող չէ մեկնաբանել կամ կարող չէ փեմ բարձրանալ և երգել, այդպես է։ Ճիշտ է, միանշանակ Ստեսի ջան, ճիշտ եք ասում։ Դուք այսօր Երևանում Գաբրիկ, ահա ասիք եղած է 12 տարիներ, թե դուք տեղափոխվել եք, այժմ Գաբրիկ Երևան, արդյոք ինչ բերել եք Քանձաքար քյուղից ցերեց Երևան։ Քանձաքարից ինձ եմ բերել Երևան։ Քանձաքարից ես եմ ներկայացնում իմ Քանձաքարը։ Ինչպես Հայաստանից դուրս ցանկացած հայ ներկայացնում է իր Հայաստանը, իր հայրենիքը, Հայաստանի մասշտաբով էլ տենց է, որ ինչ-որ ռայոնից, գյուղից, քաղաքից մեկը գալիս է մայրաքաղաք, իր գյուղի պատկերն է հետը բերում, իր ընտանիքի պատկերն է իր հետ բերում, ու ցանկացած միջավայրում ներկայանալուց, որ ասում ես ես Քանձաքարից եմ, մարդիկ արդեն տպավորում են քեզ ճանաչելով, փորձում են պատկերացում կազմել քո գյուղի, քո ընտանիքի, քո հարազատների մասին։ Հիմա Քանձաքարից ինձ եմ բերել Երևան, որ երևանցիները իմանան Քանձաքարի ու Քանձաքարցիների մասին։ Երբ Քանձաքար գսենք, անշուշտ Իջևան, այսինքն նույն քյուրի մասին կամ ասենք նույն շրջանի մասին է, որ գխոսինք, որովհետև դուք այդքան սիրած եք Իջևանը, երգած եք հետևյալը, լսենք։ Ավստեղի հովտի վրա մշուշ է պատել, դեր Իջևան մտող մարդուն շպիտ է պատել, Ավստեղի հովտի վրա մշուշ է պատել, դեր Իջևան մտող մարդուն շպիտ է պատել, մեր Իջևանը, մեր հայերի քաղաք Իջևան։
Խորակրով երկի մասը ունգընտրեցինք հարկելի ունգընցիներ, որ հրաբարագած է Արման Մարդանյան 2019 թվականին։ Երկի պարերը երաժշությունը ով կրաց է։ Ստեսի ջան, ես երեխա եմ եղել, որ ես երկը լսել եմ Իջևանից լուսահոգի երկի չկա, Արսեն Մադաթյան, հիմա ինքը չկա, Իրանից եմ ձայնագրություններով լսել այդ երկը, ու ժամանակի ընթացքում, որ արդեն տեղափոխվել էի Երևան, դե այդ երգը Իջևանում արդեն կոնկրետ բոլոր առիթներին երգվող երգ է։ Սա բոլոր իջևանցիները սիրում են այդ երգը, Արսեն Մադաթյանի կատարմամբ են բոլորը լսել։ Հիմա ես որոշեցի, որ այդ երգին նոր շունչ տամ, անկեղծ ասած չգիտեմ, բարերի հեղինակ, երաժշտության հեղինակ, ես երեխա եմ եղել, լսել եմ Արսեն Մադաթյանից, իմ միմանալով ինքն է հենց գրել Իջևանի մասին, ինչքան որ ես լսել եմ, որոշեցի նոր շունչ տալ երգին, ու ստացվեց, նորից սիրվավ, շատ քեղեցիկ, որ իջևանցիները սիրում են, հա։ Ինչպես կնգարակրեք Իջևանը, եթե Իջևանը ասեմ, ինչպես կնգարակրեք, ապա պիտի խնդրեմ նգարակրեք Երևանը եւ երկուքի դարբերությունը մեզի հաղորդեք։ Իջևան փոքրիկ Շվեյցարիա, շատ քեղեցիկ, կիանալի բնություն, շատ դրախտավայր է Իջևանը, շատ գեղեցիկ քաղաք, ես շատ եմ սիրում իմ Իջևանը, իմ իջևանցիներին, ու բոլորն էլ գրեթե ինձ են շատ սիրում, այո, իմ հարազատ քաղաքն է, իմ սրտի քաղաքն է, իմ չգիտեմ ոնց ասեմ, շատ-շատ եմ սիրում Իջևանս ու իջևանցիներիս, իսկ Երևանը արդեն իմ համար ավելի շատ, Երևանն եմ չափից շատ սիրում, որ աշխարհում որտեղ էլ որ գնամ, ինձ համար չգիտեմ, Երևանը իսկապես մեր մայրաքաղաքն է։ Իջևանու Երևանի տարբերություն եթե նշեմ, ուղղակի Երևանում ավելի շատ հնարավորություններ կա ինչ-որ ասպարեզում վեր բարձրանալու։ Այո, կոնկրետ իմ ասպարեզի հետ կապված նկատի ունեմ, Երևանը ավելի շանսերը մեծ է, ավելի սովորելու ավելի շատ բան կա, շփվելու երաժշտական ասպարեզում լավ երաժիշտների հետ, լավ երգիչների հետ, այդ տարբերությունը դա կարող եմ ասել, իմ երկու քաղաքն է շատ-շատ եմ սիրում։ Բոլորն էլ մեր Հայաստանն է, վստահ մենք էլ շատ ենք սիրում այդ քաղաքներ և քաղաքացիները նույն ժամանակ։ Նամանավանդ Երևանի մասին խոսեցաք, թե այլ առավելությունները կար և արդեն ձեր կարիերան, դուք սկսել եք Երևանում շատ լավ բրբդելով գրծադեղի գնալ, թե դուք սկսել եք ռեստորանում և շատ լավ գիտենք բոլորս, թե ռեստորանում երգելը շատ դժվար է, նամանավանդ ներկաների ուշադրությունը ալավելի քրավելը, որովհետև գիտենք ռեստորանում ատ ուտելը և խմելը կա և այսպես քեֆ անելը կա, արդյոք ինչպիսի չանք կթափեք դուք, որպեսի ժողովրդի ասենք ուշադրությունը քրավեք, երբեմն բարձրանաք այդպես ռեստորանում, երբ դուք երգել եք և ժողովուրդը սպաղվել է խոսելով, ուտելով և խմելով։ Նախ պետք է երգիչը ունենա բեմի կուլտուրա, ներկայանալու ձև պիտի լինի, թե հագուկ ապիս, տեսքով, երգեցողությամբ, ամեն ինչ հաճախորդին գրավում է։ Ես փորձում եմ ներկայանալ հենց այդ ձևով, որ չգիտեմ, հնարավորինս ուշադրություն գրավեմ, ու իմ կատարողականությունը հաճելի լինի մարդկանց, ինչքան էլ զրուցեն,
բայց սից ականջի ծայրով լսեն ինձ, որ վերջում ծապահարեն։ Որովհետև ծապահարությունը քնահադանք է, բադահած է, թե ռեստորանում եկտուք երկած եք, անտատար այսպես աղմուկ և խոսակցություն և հայ ժողովուրդի իրար այդ խոսիլ խնդալ զվարճանալ գսիր է, բադահած է, թե այդ մեկը ցեզի նեղություն պատճառեցի, բայց դուք, այսինքն այսպես զուսպ կենալով շարունակել եք ձեր ասպարեզը կամ ասենք ձեր երգելը, որովհետև պետք է երբեմն պարսանակ անպայման ժողովրդին կողք պահեք երգելով, պատահեց է այդպես արդյոք։ Սենց մի հատ դրվակ կարող եմ հիշել, մի անգամ հարսանիք էին երգում, չգիտեմ ինչ է, ժողովուրդը շատ տխուր էին, թե տխուր էին, չեմ հասկանում, որովհետև ինչ երգում էինք, իրանց համար մեկ էր, ինչ նվագում էինք իրանց համար մեկ էր, շատ սառը նստած էին այս ժողովուրդը, ոչ մեկի դեմքից էմոցիա չէր նկատում, որ հասկանաս ինչ են ուզում ու փորձես հնարավորինս տալ իրենց, որ շատ երգեցի, տեսա ոչ մեկ ինչ-որ ռեակցիա չի տալիս, սենց բեմին կանգնած ընկերներիս հասկացրեցի, որ պաուզա են կանում, պաուզա արեցին ու միկրոֆոնով բարձր ասացի, ժողովուրդ ջան, կարող է լավ չեմ երգում, որ չեք պարում կամ ծապ չեք տալիս, որ սենց բարձր ասացի, իր սաղ ամբողջ զալը սկսեց ծապահարել ծիծաղել, ու հենց այդպես բացվա տրամադրությունները սկսին քեֆ անել, ամեն ինչ էլ պատահում է, էլի ժողովուրդեն, այո, տրամադրություն ունենան, չունենան, ամեն նորմալ է, ամեն ինչ է նորմալ։ Գախում ունի այդ մեկը ժողովրդի դրամատրության են, այդ մեկը ձեր հոգեգանին գաստ է, Արման, արդյոք, ինչպես տեսիք, դուք այսպես գադագի ձևով, միկրոֆոնով, դուք ամինչապես հայտարարեցիք այդ գադագի բաժինը և ժողովուրդը ձապահարեց և կոնե այսպես սկսան բարելու և շարժելու, արդյոք որքանով կամ եթե գաստ է ձեր դրամատրության և ձեր ցայնի լարերին գաստ է և դխրիք, որովհետև այդ քնահադանքը չեք տեսներ։ Միանշանակ, երգելը շատ, երգեցողությունը շատ բարդ է, շատ, ամեն մի փոքր բան կարող է ազդել երգեցողության վրա, այդ ներվային ապրումներ, ստրես, ամեն ինչ կարող է ազդել երգիչի վրա, կարող է երգիչը շատ լավ այդ առողջ ձայն ունենա, բայց ինչ-որ մի փոքր խնդիր ինձ ազդի իրա վրա, որ ստրեսից ձայնը քաշվի, ամեն ինչ էլ պատահում է, մեր ասպարեզում դա նորմալ է, այդ աշխատանքում նորմալ է, իհարկե հաճելի է, որ ամեն ինչ շատ լավ է լինում, դաժե կտրված ձայնով ունենց ես երկում ձայնըդ բացվում է ու զուլա զրնգում։ Գբադահի այդպես երբեմ գպարսրանակ, սկիսվ այդպես ձեր ձայնը խրբոտ կամ այսպես ստրես միջագում եք, պադահած է այդպես, մինչև այսօր։ Իհարկե լինում է, որ վատ առողջ են գնում կամ հոգնած են լինում, շատ ամեն օր աշխատանք ես լինում, հոգնածություն է լինում, բեմինգ բարձրանում մտածելու, որ այսօր լավ չի ստացվի, էլի արդեն հոգնած ձայնը հոգնածը, ու այդ ժողովրդի էմոցիաներից, լավ քեֆանելուց, ծապահարելուց, մի անգամից ամեն ինչ սա իրա տեղն է անգնում, բացվում ձայնն լարերը, սկսում է քեֆ ուրախություն։ Անպայման գմորնակ այդ ստրեսը կամ ասենք անքնությունը, որ ունեցած եք, նա մանավանդ շատ կարևոր է, թե ասեցիք, երբ ժողովուրդը կսկսի ամինչապես բարել և խանդավառվել, ուրեմն որքան այդ երկիչը կոհ բահած է ներկաներին, թե իրենք սկսած են ուրախությամբ բարել, շարժիլ և քեֆ անել բոլորը միասին։ Ուրեմն ես պիտի գարտամ գարկման ամակներ, որպեսի մեր հարկելի ունգնչիրներ ունալ արիտ տամ, եթե ոյվ է մեկ հարցումներ ունին, ուրեմն Արման Մարտանյան, սերս կեզ նվեր, արդեն յութուբը մեգս է, Sad Nail Art, չգիտեմ ով է, պայց այդպես կրացի, լիզա Շահինյան շատ խելացի բադասխաններ է, գբադասխան է Ստեյսին հարցումներուն, բրավո, հաջողություն գմախտենք Արման Մարտանյանին, ինչպես նաև գիտեմ, որ Երևանում, Իչևանում ռադիոճանի պատասխանադու անց եք, կհարցնեն, արդյոք ռադիոճան, Իչևանի դուք կսե պատասխանադու անց եք, հարցումը։ Ռադիոճանում Իչևանի, սենց ասեմ, Իչևանի ալիքը ես եմ ներկայացրել,
Ողջունում եմ ռադիոժանի ընկերներին, Անկասարի Բեկյանին, ռադիոժանում եմ հաճախակի հյուր եմ լինում։ Այս մեկ ինձ համար նորություն էր, ուրեմն մեր քորձ ընկերներուն ասենք, ողջուններ իրենց ալ հաջողություն ռադիո ջան, ուրեմն ցեզի ալ հաջողություն, շատ ուրախ եմ այս մեկը իմանալու համար, ես շնորհակալություն պիտի հայտնեմ Արևահատ Մուսախանյանին, թե ինք փոխանցեց այս հարցումը և դու գալ բարձեցիք ասելով, ուրեմն մեր բոլոր քորձ ընկերները բարի եկել են, նամակմը եւս, ուրեմն արդյոք երկու քաղաք, օ, գսեն թե երկու քաղաքն էլ հրաշք է, քանի մերն է գսել, լա Իչևան, լա Երևանը։ Հարցումը իհարկե թե բոլորը սիրում ենք մայրաքաղաքը, նամանավանդ Երևանը, արդյոք Արման Մարդանյան 2 միլիոն տիդո ունի արդեն գսե, սերս կեզ նվեր, դիդում ունի յություբում, քիչ հետ աչքերքի մասին պիտի խոսինք, այդ անձը, որ կրած է անոնը չգիտեմ, Sad Nail Art կրված է, քիչ հետ կպիտի հրամցնենք աչքերքը, պիտի սպրենք, և այդ երքի մասին պիտի խոսինք անպայման, որովհետև նոր երկմն է, բնությամբ շատ հարուստ է Իչևանը գսե Արևահատը, Եգեք փոլորդ Իչևան, եգեք փոլորդ Երևան, ինչու՞ չէ։ Բարի կալուշտ շատ սիրված երգիչ Արման Մարդանյանի, ես հարատև հաջողություն կմաղթեմ գսել Լիզա Թաշճյան Լոս Անջելեսում, Սիրվար Գարաբեթյանը գսել բրավո Արման, շատ խելացի պատասխաններ։ Շատ գեղեցիկ կնգարակրեք Մայր Հայաստան, սիրելի Արման Մարդանյան, ապրիսկս է Անահիտ Հովագիմյան, միացած է Ֆրանսիայում, ինչպես նաև մեր հարկելի Վերժին Բարսումյան, որ միշտ խելացի հարցումներ կփոխանցե, գսե թե Արման Մարդանյան կներկայանաս պաստարի վրա առաջին լավ հայ, լավ մարդ և յուրահատուկ ուրահատուկ ոչով երգիչ մեր հայրենիքի հողին վրա ծնած և կատարել է կորցած անձնավորություն։ Այսպես նամակը շատ շատ շնորհակալ եմ բոլորին, ովքեր սենց չեն խոսքեր հղեցին, անչափ շնորհակալ եմ ժողովրդին։ Թեր դասնյակներ հավանաբար ունի մոտ 103 նամակ այս վարգյանից, այսպես քրողներուն քեղեցիկ նամար, որ ցեզի շատ քեղեցիկ ձևով կնկարագրեն և իրականությունն է, ինչ կասեք իրենց, ինչ ունիք պատասխանելիք։ Կասեմ, որ անչափ շնորհակալ եմ, իրենց խոսքերն ինձ ավելի են պարտավորեցնում, որ ես թե որակով երգիչ լինեմ իրենց համար, թե լավ մարդ լինեմ, շատ-շատ սիրում եմ ձեզ, մենք երգիչներս ձեզանով ենք ավելի շատ վերև բարձրանում, ժողովուրդ ջան, ապրեք շատ, շնորհակալ եմ։ Այս հարցումը ամինչապես ետ կարտացի ժպտացի, գսեն թե Արման Մարդանյան արդյոք ամուրի է, ոչ, ես բադախանեմ ոչ, ունի շատ սիրուն դիգին, և արդեն եթե այցելեք իր սենք Facebook-ի էչը գամ իր անձնական Facebook-ը, կտեսնեք թե շատ սիրուն դիգին մունի պարևները ստիգին Մարդանյանին։ Շատ-շատ շնորհակալ եմ Ստեսի ջան, անպայման կփոխանցեմ բարևներ, ունեմ նաև շատ գեղեցկուհի աղջնակ, շուտով կդառնամ 1 տարեկան։ Այ խոսինք ատնիթի մասին, վարգյան մնաղ կան երկարվեստի հետ գավ ունեցող հարցումները շարունակելը, այսօք դուք դարձել եք հայր, շատ գեղեցիկ գեղեցկուհի մը ասենք ավելի, շատ գեղեցիկ փոքրիկ մը ունեք, արդյոք ինչ փոխվել է ձեր կյանքում, երբ հայր դարձել եք, երկել ավելի սկացումով սկսակ երկել, որովհետև այդ սեր ունեցակ ձեր մեջը, ինչպես որ դուք լսած էիք ձեր բարեկամներից կամ ձեր ընտանիք են ձեր հորմե, արդյոք ինչ փոխվել է ձեր կյանքում, երբ առաջին անգամ քրկել եք ձեր աղջիկը։ Ստեսի ջան, ես ընդհանրապես երեխաները շատ եմ սիրում, մեր տունը առաջին եղբայրս ինձ շուտ ամուսնացել ու երկու երեխա եղբայրս ունի, մինչև հիմա աղջկա ծնվել եմ, մեր տանը արդեն իսկ երկու երեխա կար, ես մինչև հիմա էլ գժվում եմ իրանց համար, սենց պարզ ասեմ ինչքան եմ սիրում, թե չասեմ, որ արդեն իմ աղջիկն է ծնվել,
Ասաման շատ եմ սիրում, էլի բոլոր ծնողներն էլ կհասկանան ինչա հայրական սերը։ Չգիտեմ, ուրիշ հանգստություն է, խաղաղություն է, տան մթնոլորտը ուրիշ է, երջանկություն, ուրախություն, ամենա կարելի ասել, անվերջ կարելի ասել։ Աստված պահե, ինչ է անունը։ Յանա։ Յանա, եւ ուրեմն մեկ տարեկան հավանաբարսի կալ ամիս գտարնա։ Եկեք ես առաջինը լամ Յանային ասելու Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday to Yana. Happy birthday to you. Այսպեսով երկիշ մա ավելի մեծ նա Յանան գսե, Ստեյսին ինձ համար երկա ձերան պայման։ Այդ երջանկության մասին, որ խոսեցակ, որ դուք ունեցակ ձեր դուստրը ունենալ են երկ, արդյոք երկարվեստիալ այդ երջանկությունը պատճառ դարձավ ավելի լավ երկելու եւ բարձր դրամատրությամբ կամ մնաց նույնը։ Միանշանակ հիմա ավելի շատ եմ, չգիտեմ, ավելի շատ երանդով եմ սկսել աշխատել, համապարտավորված եմ ավելի շատ որպես ծնող, որ չգիտեմ, քանի դեռ ինքը փոքր է, ես ավելի շատ բան հասցնեմ կարողանամ անել։ Ըստ երևույթին Յանան շատ բաներ փոխած է։ Մի փոքր դրվագել պատմեմ, մի քանի օր առաջ էր դեպք տեղի ունեցել, հարսանիքի էի։ Այո։ Դի երկեի։ Այդտենց զգացողություն չէի ունեցել, վերջում դե արարողություններ կան, չէ՞, որ Հարսիկը իր պապայի հետ տանգո էր պարում, միշտ որ Հարսիկը պապայի հետ տանգո էր պարում, զգացի, որ պապան աչքերը ասես լցված աղջկան է պատածվել, նայեցի ու միանգամից սիրտս լցված պատկերացրեցի արդեն մի աղջիկն այդ տարիքին ամուսնանում։ Այդ զգացողությունը երբեք չէի ունեցել, բայց այդ պահին արդեն իսկ ունեցա։ Յանան ունենալեն եթե արդեն սկսակ պատկերացնելու, որովհետև իրականություն մնա այլևս։ Կարգ մնամակները եւս կարտամ եւ շնորհակալություն Մարալին, թե հարցուց եթե ամուրի է կամ ոչ մեր այսօրվա հյուրը, ահա Վասիկ այդ հարցումը տարբեր բացատրություններ ունեցավ։ Ուրիշ եթե նամակներ կան, ես սիրահարժար կգարտամ, բարի եկարի խոսքերը շատ են։ Անահիտ Հովագիմյանը կասեցեզի, թե Աստված պահե ձեր աղջկան, Աստծո շնորհքներով մեծանա։ Ինչպես նաև Վարդան Ղապլանյան գասե, թե Մարդանյանս մեծատարով մարդ, Աստված դադարնաս բազմազավակ հայր, երանդել անսպար։ Ունինք պիտի կաչալերենք Ստեյսի բոլոր հյուրերին, քանի որ շատ ենք սիրում իրեն և մեծ հարգանք ունենք իր հրավիրված հյուրերի հանդեպ, կսե մեր շատ հարգելի Արևահատը։ Աստված պահե և բահբանե Անուշիկ Յանին, կսե Արաքսին, ինչպես նաև վաո, այս ինչ քեղեցիկ անուն է Յան, արդյոք ով նախընտրած է ձեր աղջկան անունը, ահա Վասիկ հարցում է։ Կինս։ Ահա, ահա Վասիկ պատասխան, դիգիները ինչ կորոշեն, այդ մեկը դու քոժար պետք է ելնակիտ, այդպես է, ես ալ որախ եմ, թե իմ ամուսինս կլսե, դիգիները ինչ կորոշեն, այդ մեկը դուք այո պետք է ասեք, ուրեմն կսեն, թե ունգնտրենք այլ տարբեր երկեր այսօրվա երկիչի անսուկական ցայնով, գսե մեծ սիրոքիչ հետ պիտի լսենք, երբ թաթար ունենանք անպայման, սոսին գսե what an honest father about his feelings towards his daughter Lavit. Գսայս որքան դուք հրաշալի ցևով, կամ ասենք ավելի բարձ ցևով, եւ ձեր ունեցած սերը կհայտնեք ձեր աղջկան հանդեպ, շատ սիրեցի այս մեկը գսե։ Սիրվարը քրազի անգլերեն թարգմանեմ, լավագույն մաղթանքներ այսօրվա դաղանդավոր երկիչ Արմանին, ինչպես նաեւ ձեր սիրուն ընտանիքին գսե։ Վերջին նամակը գսեն վայ Արման, վայ հրաշալի ցայն ունիս, քեղեցիկ պատասխաններ, ինչպես նաև շատ սիրուն երգեր։ Հավասիկ, բոլորը կգրեն եւ բոլորն ալ խանդավառված կհետևին մեր այսօրվա հարցազրույցին։ Նախքան մենք դադարում անենք եւ երգ մը լսենք, դուք այսօր Արման Մարդանյան, որովհետեւ
խոսեցանք այսպես խրախճանքների մասին, ռեստորանի, ներկայության և այլ տարբեր նյութերու շուրջ։ Դուք ինչպիսի երգիչ կհամարվիք այսօր խրախճանքների, համերգների, ռեստորանի և որ մեկը ձեռնախնդրածն է այսօր, այսքան փորձառություն ունենալ է երկ տարիներով։ Անգերծ ասած, ես միշտ երազել եմ, որ համերգներով շրջեմ, համերգներ ունենամ դեմերում։ Եղել են փոքր տենց համերգային ծրագիրներ, բայց դեռ այն չի եղել, ինչ որ ես միշտ պատկերացրել եմ։ Դե չնայած, որ ռեստորանում ամեն օր 300-400 մարդ լինում է, բոլորի դեմ լայվ կատարում ենք համերգ, արդեն իսկ համերգը, բայց բեմի զգացողությունը լրիվ ուրիշ է։ Հուսով ենք դրա ժամանակ էլ կգա Աստված մեր հետ, չգիտեմ երբ կստացվի, բայց ամեն բան լավ կլինի։ Վստահ, երբ համերգներու մասին կմտածեք, պիտի խոսինք 10,000, 15,000, 20,000 ներկաներ տահլիճում և այդ մեկը ավելի պատասխանատվություն պիտի ելացեզի համար։ Նախնդրությունը տուգսիկ համերգներն է, խոսեցաք փոքր համերգներու մասին, ինչպիսի համերգներ, եթե ասենք Հայաստանի քաղաքները ներսալ շրջակայություններ ունեցած եք, քսիրով կլսենք ձեզ մեծ աջակցությունները, հրամեցեք։ Հիմնականում եղել են բարեգործական համերգներ, ամանորյա համերգներ, Իջևանում, Ապարանում, տարբեր քաղաքներում բարեգործական և ամանորյա համերգներ, այս նախագծերի եմ ես հիմնականում մասնակցել, իսկ մենահամերգ առաջ Աստված։ Այսինքն մոդիկ աբակային անպայման պատրաստել եք մի բան։ Դե իհարկե, երգացանկս երբ որ համալրեմ այնքան երգերով, որ պատրաստ լինեմ մենահամերգի, դրա ժամանակներ կգա։ Իսկ Իջևան է ներս ունեցած ձեր համերգը, մենահամերգը կամ ասենք խրախճանքը, ինչպես ընդունվել է, ժողովուրդը ինչպես ընդունեցին ձեզի, արդյոք դարբեր էր, որովհետև դուք ձմվել եք, ձեր ծննդավայրն է Իջևանը, քաղաքացորը, որ քիչ առաջ հիշեցի, արդյոք դարբեր էր ընդունելությունը կամ ասենք ժողովուրդի այդ չերմ ընդունելությունը, որ ունեցաք, ինչպես էր և ինչպես դարբեր էր։ Միանշանակ տարբեր է, քանի որ ես որ Իջևան ինչ-որ արարողության եմ մասնակցում, որ պիտի երգեմ, արդեն իսկ բոլորի հայացքների ծերևում է, որ ասում են մեր արմանն է երգելու պեսա, այդ ամեն ինչը ես նկատում եմ, որ ես իրենցն եմ, այդպես եմ ինձ վերաբերվում, դրա համար տարբերվում է բոլոր տեղերից։ Կարևորը չեր մնդունելությունն է և ժողովուրդի ձապահարությունն է, որպեսի դուք սկակ թե իսկապես կաչալերված եք և վստահեմ, թե միշտ այդպես պիտի շարունակվի։ Քալով երգերուն, արդյոք ինչպես գնդրեք ձեր երգերը, արդյոք երաժշտությունը պետք է ամենչապես դուք սիրեք, կամ նախ բարերը կլսեք, կամ ինչպես գնդրեք, ինչպես կլա այս երգերու պատրաստությունը։ Ես չեմ փորձել երբևիցե ստեղծագործել, ճշտագործիքի տիրապետում եմ, ակորդիոն, դաշնամուր տիրապետում եմ, բայց չգիտեմ, երբևիցե չեմ փորձել ստեղծագործել, ընկերներ են ուղարկում երգեր, երգահան ընկերներ լիքը կան ասպարեզում, շատ կան տաղանդավոր երգահաններ, տաղանդավոր տղաներ, աղջիկներ, բոլորը ուղարկում են իրենց աշխատանքները, ես փորձում եմ ընտրել հասկանալ, որն է իմ հոգուն ավելի մոտ, որը ես ավելի զգացողությամբ կարամ ներկայացնեմ, և բարերից է կախված, և երաժշտությունից, միանշանակ երկուսն էլ շատ կարևոր նշանակություն ունի, այդպես եմ ընտրում, երբ ինչ-որ կոնկրետ բան չկա, հենց կպավ սրտիս, ուրեմն վսյո, ես դի կարամ մատուցեմ։ Բայց նախ բարերն, այսինքն գսեք, թե եթե էմոցիոնալ է և այդ մեկը սրդի կխոսի, ուրեմն ասել է, թե ետ սեր սրդին խոսած է, ժողովուրդի սրդին ալ պիտի խոսի, բարերը ալավելի համագրիք, թե ասենք բարերուն կամ երաժշտության որ մեկը նախ առաջ կնախնդրեք դուք, որովհետև քիչ առաջ ասեցիք, թե շատ էմոցիոնալ պետք է ըլլա անպայման, չէ՞։
առաջնահերթ երաշտությունը, քանի որ բարերի մեջ կարելի է մի բար, երբ որ զգամ, որ կարող եմ, պիտի փոխվի, այդ մի բարը փոխեմ կամ նախադասություն փոխեմ, բայց երաշտությունը ավելի շատ կարևոր այն համար, որ երաշտությունը չգիտեմ, դա օգուտ թերթերն է, պիտի միանգամից կպնի մարդուն, սկզբից երաշտությունն եմ ավելի շատ հավանում, հետո բարերը արդեն սկսում ենք, քննարկում ենք, եթե ամեն ինչ իդեալական ալու, միանգամից ասում ենք աշխատանքի, եթե կոնկրետ տող է պետք լինում փոխել կամ բար, դա էլ ենք քննարկում, այդպես աշխատում ենք։ Քիչ առաջ դուք ասեցիք, թե ունիք այդ տաղանդը, այսինքն ակորդիոն և թաշնամուր նվակելու, և հիշեցիք, թե ունին տաղանդավոր բարեկամներ, որ իրենց ստեղծագործություններն է, որ դուք կերկեք, հարկանքներս բոլորին անխդիր դուք ալ տաղանդավորեք և գնվակեք ակորդիոն և պիանո, թաշնամուրը, որ հիշեցիք, լավ, ինչու արդյոք փորձ մըրացեք երբ մհորինելու կամ քրելու, ավելի ասենք, որովհետև գործիքի մասին խոսինք, նվակի, ինչու դուք փորձացեք երաժշտություն քրել, որովհետև ունիք ցիրկը եւ գնվակեք եւ նոթերը լավ կհասկնաք, ինչ պատճառ կա փորձ մըրացնելու։ Անկեղծ ասեմ, ինչ որ պատճառ չկա, ուղղակի չգիտեմ, տենց հաստատվել չեմ փորձել, կոնկրետ պատճառ չեմ կարող ասել, բառապաշարել ունեմ, խոսակցական, կիրթ, ամեն տիրապետում եմ, նա կարող եմ, բայց չեմ փորձել երբևիցե, չգիտեմ։ Արդյոք վախ մը ունեք, թե չեք հաջողի, կամ կսեք, ես ունիմ տաղանդավոր բարեկամներ, իրենք իրենց կորձը, իրենց ստեղծագործությունները թող ներկայացնեն, ես ալ երգեմ եւ ուրախ բահեմ ժողովրդին։ Մենք արմենք թատարմը, որովհետև գխնդրեմ բոլոր ունգնչիրները մեզ մեզ ագնչիրները երկմը, լսենք շատ կեղեցիկ երկմը, ապա գխոսիմ երկին մասին։ Իմ արև հեկյատան մար, չեմ թողնի երբ է գնաց, ինձանիս դու հերանաս, սրես ուրանաս, աչկերի քո փայլը միշտ, համբարար է համեն ինչ, ուզում եմ սիրել քեզ մի Հասիքը լսեցինք, խոստանում եմ երկը ձեր մեկնաբանությամբ, երկը երբ հրաբարագած եք, ստեղծագործությունը որի է, ինչ տեղեկություն ունիք հաղորդելիք սույն երկի մասին։
Անկեղծ ասած երկը չգիտեմ, երևի մի 2 տարի առաջ եմ երևի հրապարակել, մոտավոր չեմ հիշում, երկի երաժշտության եւ բարերի հեղինակ Բաժակ Սարգսյանն է, շատ տաղանդավոր տղա, շատ երկերի հեղինակ, գործիքավորումն էլ իմ ընկերն է գործիքավորում արել, էլի տաղանդավոր շատ երաժիշտ, Սասուն, մեր Սասունն արել։ Շատ քերեցիկ երկը է, դուք 2 տարի առաջ հրավարակել եք երկը, այսօր ինչ խոստանում եք Հայասկին, կամ ձեր երկրպագուներում, որովհետև երկի խորակերը խոստանում եմ, ինչ խոստանում եք? Ինչ եմ խոստանում? Խոստանում եմ ես աշխարում։ Գրնակ շարունակել, գրնակ շարունակել, կլսենք։ Կարող եմ շարունակել, բայց փոքրիկս քնած է, չեմ կարող։ Այ Ուրեմն նա պիտի խնդրի այսօր, որովհետև գարձեմ հրագը գասե թե քրացեին, եթե կարող է Գենտանի Գերբով երբ մեկնաբանը երցայնով փոքրիկը բարգածը, մենք չենք ուզեր արդեն ցնել, պիտի փորձենք այսպես ավելի հանդարտ ցայնով խոսիլ, որովհետև նեղություն չբաճարենք ցեր դանդանիքի։ Դուք Արման Մարդանյան ունի շատ մկավր երկեր, լա Սպարտակ Ղազարյանի, լա Արամ Ասատրյանի եւ այլ ուրիշ երկիչների ալտարբեր երկեր։ Երբ մգա շատ ուշադրությունը սկրավեց թող մոտենամ խորակրով երկը Գուսան Արթակ Արամյանի, այս երկը, որ ամենչապես փոխանցեցի ցեզի, քրված է այս երկը երկչուհի Մոնիկա Նազարյանի համար, բայց դուք երկել եք, նախասեմ հոյակապ ձևով, հրաշալի քողդրիկ ցայնով դուք երկել եք եւ ունեցել եք ձեր անձնական ոճը, այսօր որքան դժվար է երկիչը երկե երկչուհու կամ իքական սերի պատկանող անցի մը երկը, որովհետև գիտենք թե դուք իբր դղամարդ, ձեր ցայնը տարբեր է, ցայնի ելևէջները ուրիշ է, իսկ երկչուհուն կամ ասենք իքական սերի ալ տարբեր է, որքան դժվար է այսօր երկեք սույն երկի նման երկեր, որ գպատկանի երկչուհուներու ցայնի տարբերությունը, ելևէջները, ոճը, արդյոք գարձեք թե մեծ ռիսկ մնե դուք որ արեցիք, կամ ասիք թյուրյունե ես կարող եմ ինքնավստահ եմ, ունիմ ցայնը, ունիմ անձնական ոճը եւ երկեցիք։ Հարցում բաղկացած է երկու փաշին, նախ խոսինք որքանով դժվար է երկչուհումը երկը դուք մեկնաբանեք։ Անկեղծ ասած, կոնկրետ այդ երկի վերաբերյալ եթե խոսենք, դժվարություն չի եղել, որովհետեւ այդ երկի երկը իր ոճով ինձ ավելի շատ հոգեհարազատ է եղել, դրա համար ես շատ ինքնավստահ եմ երկել։ Գուցե լինեն այլ ժանրի երկչուհիների երկեր, որ դժվարանամ երկել, նույնիսկ մտքովս չանցնի, որ փորձեմ երկել, կարող է լինել նման ժանրի երկեր, բայց Մոնիկա Նազարյանը կատարյալ տաղանդավոր երկչուհի է, իհարկե Արտակ Արամյանը մեր ընկերը, մեր տաղանդավոր ընկերը Գուսան Արտակ Արամյանը շատ հիանալի երկեր է գրում։ Այո, կոնկրետ այդ երկը ինձ շատ հոգեհարազատ էր, դրա համար ինքնավստահ շատ էր զգացողությամբ երկել եմ։ Ինչի հիման վրան է, որ դուք այսպես քավր երկեր գնդրեք եւ ապագարցանակրեք ու գերքեք։ Չեմ կարող ասել ինչի վրա, պարզապես երկա դուրս, եթե ինչ որ երկ դուրս եկելա, Արամ Ասատրյանի երկերն եմ շատ-շատ սիրել, գրեթե այդ երկերի տակ եմ մեծացել, այդ երկերը լսելով եմ մեծացել, ու իմ ռեպերտուարի մեջ շատ-շատ կա նաև Արամ Ասատրյանի երկացանկից երկեր։ Ես որ սիրում եմ այդ տվյալ երկը, երկում եմ, իմ համար կապստոնի cover է, cover չի, ես ամոթ բան չկա դրա մեջ, ամեն մարդ իր յուրովի իր ձևով ներկայացնում է երկը։ Պիտի շեշտեմ հարցումս, որովհետև պատասխանը անվայման տարբեր ձևով կսպասեի, դուք ինչին հիման վրա, այսինքն երաժշտության, կամ ասենք ձեր սիրած երգն է, սրդի խոսած է, կամ ասենք այդ երգիչի հետ բարեկամություն ունիք եւ ինք արգելք չունի, որ երգեք, հաջող երգը ձեր նախընտրածներն է, այս պատճառները որ մեկը, արդյոք եթե այլ մի տարբեր պատճառ կա, ինչու՞ չէ, կլսենք։
Պարզապես լավ երկա ինձ դուր է եկել երկել եմ։ Ձեր սրդի խոսելն է։ Միանշանակ, հենց լսել եմ այդ երկը, թող մոտենամ երկը, որ լսել եմ Մոնիկա Նազարյանի կատարմամբ, շատ շատ ինձ դուր եկել ու մտածել եմ, որ գեղեցիկ օր ես կերկեմ, հենց ստացվեց, գնացի ստուդիա, երկեցի, շատ սիրեցի այդ երկը, երկեցի, այդքան բան կարող եմ ասել, ստեսնեմ։ Իսկապես շատ գեղեցիկ ձևով երկացեք, հավանաբար հայտակրի վերջավորության գլսենք երգը, որովհետև թերունինք երգու երգեր պետք է այդ երգերում մասին խոսինք, այդքան դուք անձնական ասենք հադուկ ոճը ունիք, թե ոյե մեկ այլ տարբեր երգիչի քավր երգերը, որ արձանագրեք և երգեք, իսկապես այսպես հրաշալի է և ուրախությամբ կլսենք, որովհետև դուք գեղեցիկ ձևով կներկայացնեք, ունիք հրաշալի ցայն, քողտրիկ ցայն, կրավիչ ցայն, հրաբուրիչ ցայն, անինչ որ ասեմ, Տերքիչ է, որովհետև իրականությունն է։ Շնորհակալ եմ անշուշտ։ Անշուշտ։ Դուք մեկ ամիս առաջ, ճիշտ, մեկ ամիս առաջ հրապարակել եք Ջանիմ ընկեր երգը, որ ընկերակցել է ձեզի ձերքորձ ընկերը Անդրանիկ Մաղաքյանը, որ երկու շաբաթ առաջ հայտակրիս հյուրի եղած էր և ավելի լավ ծանոթ դարձավ հանրության և մեր այսօրվա հայաստղեր հայտակրի բոլոր հետևողներուն և ունգնցիրներուն ասենք։ Նախ խոսինք երգի բարերի և երաժշտության մասին, որու ստեղծագործությունն է և ինչպես պատահեցավ, թե որոշեցիք այս զուգերքը ներկայացնել Անդրանիկ Մաղաքյանի հետ։ Անդրանիկ Մաղաքյանը նախասեմ, որ ոչ միայն իմ գործընկերն է, այլ իմ ընկերն է։ Մենք կարելի ասած մեր քայլերը իրար հետ ենք սկսել փոքր տարիքից, նվագելով, երգելով, Անդրանիկ Մաղաքյանն էլ ձեզ լավ քաչ հայտնի է, որը Լիջևանից է, մենք իրար հետ ենք սկսել մեր քայլերը։ Իսկ երկի հետ կապված կարող եմ ասել, մի անգամ Անդրանիկ Մաղաքյանը հիմա բնակվում է Մոսկվա քաղաքում, հյուր էի գնացել, Անդրանիկ ես տունն էի, տենց որ իրեն ստունն էի, այդ ընթացքում ինձ երկու ուղարկեցին, մեր տաղանդավոր ընկեր Արթուր Երիցյանը, ինքն է բարելի ու երաժշտության հեղինակը, ուղարկեց ու ասեց, Արմջան, լավ երգ եմ ուղարկել քեզ, քո ձայնին համապատասխան, քո ոճին համապատասխան։ Մի հատ կլսես, եթե դուրդ գա երգես, ես էլ որ լսա ընկերության մասին է երգը, ու հենց Անդրանիկ ես տունն է նստած էին։ Մի անգամից լսեցի Անդրանիկին ասի, լավ երգ կա, երգենք, ասեցի իհարկե երգենք, ու սենց այդ երգն էլ իր պատմությունն ունի, շատ լավ սիրուն երգ ստացավ։ Լավ, հրակ, լսենք։ Երասիր պես կյանքը անցնում է ու գնում, միայն լավ օրերն են, հուշերն են մեզ մնում, ինչ նավե որ կյանքում ունեմ քո պես ընկեր, սարի պես իրար կողքի միշտ կանգնած ենք եղել, ինչ նավե որ կյանքում ունեմ քո պես ընկեր, սարի պես իրար կողքի միշտ կանգնած ենք եղել, ջան, ջան, ջանի մնքե, դե հիմա բաշակը, քիֆ անենք ու տենք խմենք, միշտ ուշ գիշեր։
ճակատ բե քեֆանե գուտեն Բաշակը քեֆանելու Ճանի մանկե դե հիմա բաշակըտ բե քեֆանե գուտեն խմենք միչե ուշկիշե Ճանի մանկե դե հիմա բաշակըտ բե քեֆանե գուտեն խմենք միչե ուշկիշե քեֆանե գուտեն խմենք միչե ուշկիշե Այսինչ քեղեցիկ երգ մներ, ուրեմն երգի պատմությունը իրականությունն է, ձեր բարեկամության մասին է, որ գխոսեիք, եւ գկարձեք, թե այսպես իրականությունը, երբ երգի գվերացեք, ալավելի հաճող է կամ երբ բացադրեք, թե այս երգը իրականություն է եւ իրական թեպը բադահաց է, կամ ասենք ընկերության մասին է, եւ ժողովուրդը երբ իմանա, ավելի հետաքրքրական հետաքրքիր պիտի թվի իրենց եւ հետաքրքրությամբ պիտի լսեն երգը, կգարձեք, թե այս իրականությունը, որ երբ կբացահայտեք եւ ժողովուրդը կիմանա, երգը ավելի հաճողություն կգտնե։ Անդրոնիկ Մաղաքյանի հետ մեր ընկերությունը հենց չգիտեմ, գուցե եւ դա նույնիսկ երկով մի փոքր մասնա հնարավոր եղել ներկայացնելու, ինք շատ-շատ մտերիմ ընկերներ ենք, ու այդ երկը հենց մեր սրտից է եկել, որ երկենք իրար հետ, չգիտեմ, մեր Արտուրը շատ ճիշտ էր գրել, ու զուգատիպությունը էր, թե ոնց էր, որ հենց այդ պահին ուղարկեց ինձ այդ երկը։ Շնորհակալություն այդ անձը, որ այս երգը ստեղծագործությունը։ Իհարկե, շնորհակալություն։ Երգն է։ Իսկ մեր ընկերության մասին երգա։ Հուսով եմ բոլոր այն մարդկանց, ովքեր իրանց կյանքում ունեն լավ ընկերներ, հաստատ այդ երգը բոլորին է վերաբերվում։ Թող քեֆանեն ու տեն խմեն միջը ողջ գիշեր։ Այո։ Շադեր գասեն, թե երգարվեստի աշխարհեն ներս Բարեկամություն չկա, ընկերություն չկա։ Բայց դուք փաստեցիք հակառակը։ Այդպես սողներուն ի՞նչ պատասխան ունի։ Կսեն, թե երկարվեստը ներ ոչ, բարեկամություն չկա, բարեկամությունը դարբերի, երբ երկարվեստի ասպարեզի մասին կխոսինք, բոլորովին կդարբերի։ Համամիտ եք։ Ես չեմ փորձի այդպես նեգատիվ ներկայացնել մեր ասպարեզը, երկարվեստը, երաժշտական ասպարեզը։ Շատ ընկերներ ունեմ, շատ, չգիտեմ, բոլորին ես շատ սիրում եմ։ Իմ համար կապ չունի այդ լուբ ցանկացած ասպարեզում խնդիրներ կան, նույնիսկ ընտանիքներում խնդիրներ կան, նույնիսկ ամուսինքին հարաբերություններում երկու եղբոր մեջ խնդիրներ կան, չի կարելի այդ ամեն ինչը, չգիտեմ, այնպիսի մեծ մասշտաբով ներկայացնել, որ երաշտական ասպարեզում ընկերություն չկա։ Ում լավ ընկերություններ կա, լավ ընկերներ կան, բոլորին շատ սիրում են, բոլորին շատ-շատ սիրում են։ Մենք էլ ձեզ շատ սիրում ենք, Արման ջան։ Եվ այդքան ուրախ եմ, թե այսօր շատ ավելի լավ կճանաչենք, եւ գարկ մտեղեկություններ փոխանցելով ձեր շատ խելացի պատասխաններով եւ անգերց պատասխաններով, այսպեսով ձեր երկրպագուները ձեզի ավելի լավ ճանաչում են։ Ձեր կարծիքով, որովհետեւ այս զուգերքը լսեցինք, արդյոք որ մեկ զուգերքը ավելի հաճող կլինի, երգչուհու հետ կամ երգիչի հետ, այսինքն ասենք տղամարդի հետ կամ գնգա հետ։ Հեջ կապ չունի դա կոնկրետ տղամարդու հետ, թե պիտի երկը իր ամեն երկ իրա լսարանը գտնում է։ Հիմա ժամանակները շատ է փոխվել, տարիներ առաջ ժողովուրդը ուրիշ երաժշտություն էին լսում, ուրիշ երգեր էին լսում, ուրիշ երգիչներ էին լսում, հիմա փոխվել է, նոր սերունդ է փոխվում, նոր երգիչներ են գալիս, նոր երգեր են գալիս։ Չեմ կարող ասել, որ պարտադիր երգիչի հետ պիտի երգես, որ հաջողություն ունենա երգը, թե երգչու ոչ մեկ չի կարող էդ դա ասել, էլի չգիտես ինչ կլինի, անակնկալա։ Շնորհակալություն բացադրելու համար։ Այս պատասխանը կսպասեի եւ ստացա։ Լավ, երբ երգը արցանակրեք, հրաբարագեք,
նկարահանեք եւ դեղատրեք YouTube-ում, որովհետեւ այսօր նկարահանելը շատ կարեւոր է, դեսահոլովակը շատ կարեւոր, այդպես մեկ թարում, թե ժողովուրդը միան լսելով չի բավարարվիր, արդ գուզի անպայման դիտել, դեսնել եւ պաշտպանել, թե ես հարցազրույցներս այսպես լսելով եւ դիտելով է նույն ժամանակ։ Երբ YouTube-ում կդեղատրեք ձեր դեսահոլովակը եւ վստահ ժողովուրդը սկսած է դիտելու եւ հարյուրավորներ, ապա միլիոնի եւ տարբեր թիվերով, որքան ժամանակ կսպասեք, որպեսի հրաբարագեք երկրորդ երգը, արդյոք կսպասեք, թե առաջին երգը բավական հաջողություն գտնի եւ լավ ճանաչվի ժողովրդի կողմէ, կամ ինչպես, ձեր պլանը ինչպես է, այսինքն առաջինը դեղատրելի հետ որքան ժամանակ կսպասեք երկրորդը պատրաստելու, դեղատրելու եւ ժողովրդին հրամցնելու համար։ Վերջին երգս 2 ամիս առաջ եմ արդեն տեղադրել համացանցում ու մի քանի օրվա մեջ նորից տեսահոլովակ ունեմ նկարահանելու։ Հիմա արդեն փորձելու եմ ավելի հաճախակի աշխատանք ներկայացնել, որոշ ժամանակ առաջ այսքան ակտիվ չեմ եղել։ Քավերներ երգել եմ, լի իմ երգերը ունեցել եմ, երգել եմ, բայց այդ ժամանակը, որ մի ամիս հետո անպայման նորից երգանեմ կամ երկու ամիս հետո նորից երգանեմ, չի ստացվել այդ գրաֆիկը ճիշտ կազմել, բայց հիմա ուրիշ ձև եմ տրամադրված, որոշել եմ, որ այս տարվա մինչև տարվա վերջ 3-4-5 հատ աշխատանք անպայման ներկայացնեմ առաջ Աստված։ Արդեն պատրաստ են երգերը։ Հա, քիչ է մնացել, ամառյա պատրաստ են։ Ինչպես է երգեր են եւ որու հետ կգործակցիք։ Երգերի ֆորմատը լի սիրո մասին։ Ահա։ Սիրո մասին ու ավելի շատ տխրություն չկա մեջը, ավելի ուրախ թեմա։ Շատ սիրուն երգեր են։ Մի քիչ ամբերեք կլսեք։ Ես միշտ այսպես իմ հյուրերուս կհարցնեմ եւ գսեմ բացառապարի եւ միմիայն ինչ լուր ունիք հաղորդելիք եւ ամենջավես մեր հյուրերը կպատասխանեն, բայց եթե այսպես մի փոքրիկ անակնկալներեն մեկը եթե հաղորդեք, բացառապար գլա միան Radio Stars են, մի քիչ խոսին քանի երկեր են, եթե գրնակ մեկ հատի միան խորակիրը ամենջավես դեղեկացնել, ես շատ կող գլամ։ Եվ գիտեմ պիտի չի մեր։ Մի քանի օրից, որ պիտի տեսահոլովակ նկարեմ, երեխաների մասին երգեր են, գրված են կոնկրետ երեխեքի մասին, կնունքի արարողության մասին է գրվել այդ երգերը, շատ սիրուն երգեր են, շատ սիրուն երգա, մի քանի օրից այդ երգը կնկարահանեմ տեսահոլովակ, բայց այս ամսվա մեջ երկրորդն էլ կնկարահանեմ, դա արդեն սիրո թեմայով կլինի։ Վստահ եք։ Բոլոր սիրահարների համար։ Վստահ։ Լավ, իսկ աբակայի քալիք ծրակերներով նախ կանսերս քեզ նվեր երկի մասին խոսիլը, որպեսի թուք պիտի հաղորդեք տեղեկություններ, ինչ ծրակերներ ունիք տեսահոլովակե և նոր երգերեզատ, արդյոք շրջակայություններ պիտի ունենակ, կամ ինչ պատրաստած եք ձեր երգրպակուներուն համար, որպեսի իմանան, թե Արման Մարդանյանի աբակայի ծրակերները հետևյալն են, որդուք պիտի ամենջապես մեզի ասեք։ Առայժմ ուզում եմ իմ աշխատանքները ներկայացնել, արդյունքից արդեն կերևա, կհասկանամ որքանով սիրվեց այդ աշխատանքներս, այդ երկերս որքանով սիրվեցին ու ընթացքում կերևա, համերգային կլինի, ինչ լինի, իմ ժողովուրդը հաստատ կիմանա այդ նորությունների մասին, իսկ այս պահին ես հիմա կենտրոնացած եմ, որ իմ տեսահոլովակները, իմ երկերը շատ շուտ պատրաստեմ ներկայացնեմ իմ ժողովրդին։ Իսկ ուր պիտի նկարահանեք տեսահոլովակը, նոր երգի, որ սիկ երեխաների համար է։ Երևան քաղաքում է լինելու նկարահանումը, Հայաստանից դուրս չեմ անում, առայժմ Հայաստանից դուրս չեմ նկարահանում, Երևան քաղաքում։ Ալ ամ աշխարհի ամենակեղեցիկ քաղաքում։
Գարկ մնամակներ եւս կարդամ, որովհետեւ բարգանալու սկսած են անդադար գրեն, թե ինչու չեմ գարտար իրենց նամակները։ Վարսկենիտ կադար Արման Մարտանյան, ցայնա անսպարգսե, շատ հոյակապ եւ լավ երկիչ եք դուք, ինչպես նաեւ այդքան շնորհակալ ենք Արմանին դված պատասխաններուն համար։ Շնորհակալ ենք Ստեյսի հյուրընկալելու համար, խնդրեմ, բարդականությունս է։ Ծերցայնը անսպար Արման ջան Կանադայում է, որ կհետևիմ գսե, տանկ ընկերները կյանքում միշտ տանկ են լինում գսե Գոհար Հարությունյանը, ինչպես նաև Արմանս գսե Անահիտ Ստեփանյան, Արմանս հպարտ ենք քեզնով նորանոր վերելքներ և հաջողություններով, հա-հա-հա, հետաքրքրություն, որովհետև ուշացյունս կրավեց, Արմանը սկսե Անահիտ Ստեփանյան, ինչ կապ ունի Անահիտ Ստեփանյանը Արման Մարտանյանի հետ, որով Արմանը սկսե։ Ինձ հարազատ, բարեկամ, շատ մտերիմ մարդիկ են, Անահիտ Ստեփանյանին շատ հարազատ, բարեկամ։ Քիչ առաջ երգը, որ լսեցինք, Զուգերքը, Ջանի Մնգեր երգը, Անահիտը գսե, թե սքանչելի երգ, ցայնդ անսպար, հարգելի Արման, շատ գեղեցիկ ձևով է, որ գերգեք։ Ջան, Հայաստանում ժամը 1:10 րոպե անց է, և գսեն, շատ ուրախությամբ մենք կհետևենք հարցազրույցին։ Գուզենք ասեմ, թե Ստեյսին պետք է Զուգերք մներ գայացնի Արմանի հետ, ես եկչուհի չեմ, ես հաղորդավարուհի եմ, այո, հետևած եմ սոլֆեժի, ծարայած եմ եկչախումբ 3 տարիներ, սոպրանո ցայնի ոճը տեսակը սոպրանո, բայց ես այսօր հաղորդավարուհի մնեմ, ես եկչուհի չեմ, պատրաստ չեմ ոչ Զուգերքի, ոչ էլ երկելու, այդպես է Արման ջան։ Ուրեմն Սիկ թեյցեր աբակայի ծրակիրները, երկեր, տեսահոլովակ, եթե ոյվ մեկ խրախճային տարբեր ծրակիրներ, եթե ունիք կուզեք հաղորդելիք, մենք սիրով գլսենք ինչու չէ, ամինչապես ինչ ունիք մոտերս ներգայացնելիք։ Ստեսի ջան, չեմ սիրում ժամանակի շատ առաջ ընկնել, ժամանակի հետ եմ քայլում, հիմա կոնկրետ աշխատանքներ ունեմ, զբաղված եմ այդ աշխատանքները իրավարտին հասցնելու ու միանգամից տեղադրելու համացանցում, որ մեր ժողովրդի դապին հանձնեմ, դրանից հետո արդեն կերևա, հիմա այդքանը կարող եմ ասել։ Վստահ ձեր կալիք աբակայի ծրակիրներուն ես մեծ հաջողություն կմաղթեմ, ինչպես նաև շնորհակալություն որակյալ և քեղեցիկ երգեր ներկայացնելու համար, շնորհակալություն անգեղծորեն պատասխանելը փոխանցելու համար, ինչպես նաև շնորհակալություն հրավերս ընդունելու համար Արման Մարտանյան, դուք իսկական դաղանդավոր երգիչ եք, հայրենի զուտ երգիչ եք, ես ձեզի նորանոր հաջողություններով լի կյանք մգմախտեմ, ինչպես նաև ունենակ գանած ճանապարհ, ձեզ մե այս շնորհակալական խոսքես ետ պիտի խնդրեմ դուք փոխանցեք երկու նամակներ, ապա ձեր շնորհակալական խոսքը մեր այսօրվա ունգնչիրներուն, ագնչիրներուն և ձեր երկրպագուներուն։ Առաջինը հայասկի ինչ ունիք ասելիք, երկրորդը ձեզ հետևողներուն, ինչպես տեսի ձեր երկրպագուներուն։ Հայազգիս ամենակարևորը մաղթում եմ, Հայաստան աշխարհից մաղթում եմ խաղաղություն, ամենակարևորը խաղաղություն լինում, առողջ լինեն, չլինի ոչ մի հիվանդ ու ոչ մի սոված մարդ, ոչ մի անտուն մարդ, բոլորին կամենում եմ ամենա լավն ու բարին, իսկ իմ հետևորդներին, իմ ունկնդիրներին ուզում եմ շնորհակալություն հայտնել շատ-շատ, որ ինձ քաջալերում են, լավ խոսքեր են գրում, ջերմ խոսքեր են գրում, ապրեք, որ դուք կաք, ձեզնով էլ ես կլինեմ Արման Մարտանյան միշտ, ապրեք շատ-շատ-շատ։ Այսինչ բարգեշտություն, իսկ երկը, որ պիտի լսենք մեր այս հարցազրույցի ավարտին, սերս քեզ նվեր, ստեղծագործությունը, տեղեկությունները ինչ ունիք փոխանցելիք հաջիկ։ Որ երկի մասին էր, Ստեսի ջան։ Սերս քեզ նվեր։ Սերս քեզ նվեր երկը շատ-շատ եմ սիրել, շատ, ու ոչ միայն ես եմ սիրել, արձագանքներից լավ հասկանում եմ, որ
շատ շատ եմ սիրել երկի գործիքավորում եւ երաժշտության հեղինակ Կարեն Նահապետյան, որը ով բնակվում է Կրասնոդար քաղաքում, իմ տաղանդավոր ընկեր, լավ երաժիշտ, բարերի հեղինակ Ռազիկ Թամրազով, շատ սիրուն բարերա գրել, շատ սիրուն երաժշտություն է ստացվել, գործիքավորում է ստացել, ձայնագրում միքս մաստեր իմ ընկեր Վարուժո Դիլվարյանի կողմից հարվել, սուպեր երաժիշտ, ապրեն բոլորը թիմային աշխատանքի արդյունքում, ստացել ենք շատ լավ երգ, շատ սիրուն երգ է ստացվել. Շատ սիրուն երգ է, ես էլ շատ սիրեցի այս երգը, անդադար, այս վերջին երգու շաբաթը անդադար միշտ կլսեմ երգը, այդպես որ ես ոս արիտ է պիտի օգտագործեմ նվիրելու իմ ամուսնույս, իմ կյանքի ընկերոջս, սերս քեզ նվեր, որովհետև ես իմ սերս նվերած եմ իրեն, Պիեր Արաբյան, իմ շատ սիրելի ամուսին, քեզ շատ սիրում եմ, և շնորհակալ եմ Արման Մարդանյանի, թե այս երգը արձանագրած է, որպեսզի ես արիտ ունենամ նվիրելու. Այո, ես ձեզ Դաղանդավոր երգիչ Արման Մարդանյան, դարձյալ մեծ շնորհակալություն, և գներեք, թե այսքան ուշխարթում բահեցի ձեզի, և դարձյալ շնորհակալություն իմ առաջարկս ընդունելու համար, իմ հրավերս ընդունելու համար, ձեզի մեծ հաջողություններ մաղթելով կհասնենք մեր այսօրվա հարցազրույցի ավարտին։ Ձեզի բարեկիշեր և շնորհակալություն։ Ձեզ նույնպես շատ շնորհակալություն, միշտ մաղթում եմ անխափան եթեր, Ստեսի ջան, անչափ, անչափ հաճելի, շատ հաճելի զրույցեր։ Լավ մնացեք առայժմ։ Լավ մնացեք և ցտեսություն։ Ինձ քեզանով է սարել, ժպիտով ես ինձ գերել, լավ իմացիր, քեզ եմ ես ընտրել վեր։